Ան Միրզան, անցակետը պետք է լինեն Զանգեզուրի միջանցքի սկզբում եւ վերջում, նաեւ Լաչինի եւ Հայաստանի միջեւ։ Ադրբեջանի նախագահ Մյունխենյան հանդիպումից հետո լրագրողներին ասել է, որ հայկական կողմին իրենց այդ առաջարկը ներկայացրել են։ Ես ուզում եմ իմանալ պաշտոնական Երևանի տեսակետը, որն է արդյոք ընդունելի է ձեզ համար, եւ համարյա շարունակություն, պարոն Միրզան, եւս մեկ հարց տամ։ Քաղաքացիական պայմանագրի, իշխանական քաղաքացիական պայմանագրի падգամավորներից մեկ հայտարարում է, որ Ադրբեջանը Հայաստանից պահանջում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը Լաչինը բացելու դիմաց։ Ուզում եմ հասկանալ այս տեղեկությունը որտեղից, պարոն Միրզան, եթե հայկական կողմը պնդում է, որ Լաչինի հարցով ադրբեջանական կողմի հետ բանակցություններ չի վարում, կա նման բան, նման պահանջ Ադրբեջանը հնչեցնում է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Հարցի պատասխանը ըստ էության հարցի մեջ կար, իսկապես այդպիսի գաղափար հնչեցվել է, անցակետեր դնել Հայաստանի սահման և այն հատվածում, որտեղ սկսվում է Լաչինի միջանցքը, բայց մեր պատասխանը միանշանակ է, մենք և բավականին հրապարակային Լաչինի միջանցքի արգելափակումից շատ կարճ ժամանակ անց, ես կասեի անմիջապես, այս դիրքորոշումը հնչեցվել է եւ այս դիրքորոշումը մնում է նույնը։ Լաչինի միջանցքի կարգավորումները բանակցված են, ստորագրված են, այդ թվում Ադրբեջանի նախագահի կողմից, ես խոսում եմ նոյեմբերի 9-ի փաստաթղթի մասին, եւ Լաչինի միջանցքի կարգավորումների վերաբանակցում, ընդ որում կրկին այսպես ուժի գործադրման արդյունքում և նոր ուժի գործադրման սպառնալիքով մեզ համար ակնհայտորեն ընդունելի չի և չի կարող ընդունելի լուծում լինել։ Դուք մեջբերեցիք գնահատական, իսկապես վերլուծելիս մենք կարող ենք տեսնել այս ադրբեջանական գիծը, ըստ էության ակնկալիքը, բացել Լաչինի միջանցքը, մեկ այլ համարժեք միջանցք ստանալու շուրջ, և սա այս նարատիվը ևս նոր չի, և մեր դիրքորոշումն էլ այս նարատիվի կապակցությամբ նոր չի, որ ես պետք է հնչեցնեմ։ Մենք ունենք Լաչինի միջանցք, որը ի դեպ նույնիսկ մինչև վերջին պատերազմը ողջ բանակցային գործընթացի ընթացքում առանձնացվել է որպես հումանիտար, մարդասիրական միջանցք, հաշվի առնելով, որ Լեռնային Ղարաբաղի հայությունը պարփակված է, շրջապատված է ամբողջությամբ ադրբեջանական կողմի կողմից, և միակ ճանապարհ աշխարհի և Հայաստանի հենց Լաչինի միջանցքն է, այսինքն ի սկզբանե կարևորվել է միջանցքի գոյությունը, բոլորը այդում և Ադրբեջան ընդունել է, և նաև դարտացոլված է կրկին արդեն գալով մեր օրը նոյեմբերի 9-ի փաստաթղթում, այնտեղ ևս հստակ ամրագրված է Լաչինի միջանցքը, և հիմնավոր պատճառներով, ինչպես արդեն ասեցի, ինչ վերաբերում է տարածաշրջանի մյուս ենթակառուցվածքների ապաշրջափակմանը, որը ևս արտացոլված է, և պայմանավորվածությունը ևս կան, և նոյեմբերի 9-ի փաստաթղթում, և դրան հաջորդած մասնավորապես 21 թվականի հունվարի 11-ի փաստաթղթում, և հետո բանակցության ընթացքում քննարկվել է, մեր դիրքորոշումը կրկինը նույնն է և շատ կառուցողական։ Մենք կարող ենք րոպե առաջ ձեռնամուխ լինել այդ ճանապարհների ապաշրջափակմանը այն պահից սկսած, երբ որ մենք կընդունենք, որ այդ բոլոր ապաշրջափակվող ճանապարհները պետք է գործեն այն, այդ թվում և երկաթուղին, ինչպես նաև մյուս ճանապարհները, այն երկրների սուվերենության շրջանակներում և օրենսդրությունների ներքո, որոնց տարածքով որ անցնում են։ Սա, կարծում եմ, շատ հիմնավոր և նույն ժամանակ շատ կառուցողական և շատ թափանցիկ մոտեցում է, և մեր առաջարկն է, և մեր պատրաստակամությունն է։ Դուք Մյունխենը նշեցիք, Մյունխենում ևս վերջին անգամ առիթ ենք ունեցել և մեր կառուցողական մոտեցումը ապաշրջափակման շուրջ, և մեր մոտեցումը հարգել պայմանավորվածությունները Լաչինի միջանցքի վերաբերյալ և մյուս ճանապարհների վերաբերյալ մնում է նույնը։ Մենք կրկնում ենք, բացառում ենք և չենք ողջունում ուժի կիրառմամբ և ուժի նոր ուժի կիրառման սպառնալիքների ներքո եղած պայմանավորվածությունները փոխել կամ մի կողմի շահերի հաշվին այսպիսի նոր զիջումներ կորզելու քաղաքականությունը, ես կասեի ագրեսիվ քաղաքականությունը, որը տեսնում ենք և որ արտահայտված է և հայտարարություններում, և այդ ձեր նշած առաջարկում։